Սխալ գործելուճը։ Հայտարում եմ նախազգուշացում, ինչ էր ձեր անունը, հրիպսի մեզ Ստամբուլյանին։ Հայ, Ստիկին Ստամբուլյան։ Ու, ինձ թվում է, դուք լավ չեք հասկանում։ Ձեզ սխալա թվում, ու ձեր ամբողջ խմբակցությանը ես ատեն կոչ եմ անում, հանգստացեք միատ, կանեմ են ինչ-որ կուզեմ, տիրություն արել, շահունակեք պարոն Աշա, կարամ! Նստեք տեղներ են։ Նստեք տեղները, պարոն Արշակյան, համեցեք։ Պարոն Արշակյան, եկեք շարունակ, նստեք տեղները, պարոն Արշակյան, շարունակեք։ Պարոն Մինասյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Պարոն Հովանեսյան, պարոն Մինասյան, հայտարում եմ ընդմիջում, նիստը կվերսկսենք մեծ ընդմիջումից հետո։ Հանգարում եք, ժողովրդյան, հանգստացեք։ Հասկանալի է, ուրեմն տեղի է ունեցել նաև այսպիսի դեպք, երբ որ ձեր խմբակցությունից պարոն Գեղան Մանուկյանը, ընդհանրապես բացակայել է դահլիճից, այնուհետև նիստը վերսկսել է, նա մոտեցել է ինձ և խնդրել է, որպեսի, քանի որ ինքը դահլիճում չի եղել, գրանցվի։ Եվ ես իրեն գրանցել եմ, այդ դեպքում դուք նմանատիպ աղմուկ արել եք, պարոն Մանուկյան, խնդրում եմ ձեր գործընկերներին տեղեկացրեք դրա մասին։ Եվ խնդրում եմ այլևս նիստը վարողին դասեր չսովորեցնել և հանգիստ շարունակենք մեր նիստը։ Համեցեք, պարոն Ալեքսանյան։ Տիկին Խամյան, այնպեսի աղմուկ բարձացրեցիք, ես ելույթիցս ակնկալիքները այնպես բարձացրիկ, որ հիմա ինչ էլ ասեմ, մի տեսակ ինչի լինելու, էլի, ես էլ հո Սիվիկ ԵՄ-ին Ռոբերտ Քոչյանի ասուլիսին հրավիրել կամ չհրավիրել, հավատարմագրել կամ չհավատարմագրելը չի, հասկանում եմ ամեն դեպքում, պատգամավոր եք, բայց կանգնած այդքան ժամ հարցազրույց վարեցիք է, ասուլիս վարեցիք Տիկին Խամոյան, ըստ երևույթին խիստ վախենալով ոչ ձեր թևին պատկանող լրատվամիջոցների հարցերից, ինչպես և ձեր առաջնորդը անվախ հերոսի կերպարում չէր, կարծում եմ։ Բոնուսային համակարգի մասին Տիկին Խամոյան, ես պատգամավորի պաշտոնը ստանձնելուց ի վեր իմ գրպան մտած, իմ ձեռք բերած յուրաքանչյուր կոպեկի ու լումայի համար պատրաստ եմ պատասխան տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այօրինակ դուք պատրաստ եղեք, ձեր խմբակցունով պատրաստ եղեք այդ պատասխանները տալու, ինչը վստահեմ ձեր մոտ այդքան էլ լավ չի ստացվի, իմ կարծիքնա, ես մի երկու տարի արդեն խոսում եք լիվտում 5 վարկյան իրար հետ Ա հարկից Բ հարկ իջնելու կամ բարձանալու մասին, բայց մի անգամ չտեսանք սադարակում, որ հանդիպել էին Հայրալիևը ու Քոչարյանը, հանդիպումից դուրս եկան, ընդեղ իրար ոտերի տակ գար մորթելուց էին խոսում, ասում էին, նույս անգամ դու գար կբերես, չէ դու կբերես, երևի մարդիկ ձեզ չէին թողում, բան, բայց չասեցին ինչ էին ընդեղ խոսում, գարներից էին խոսում, Տիկին Խամոյան, այդ հանդիպում, այդ փակ եղած հանդիպումից այդքան հարցեր չունեք, ինչքան լիվտով իրար հետ 5 վարկյան իջնելուց, իսկ ինչ վերաբերվում է նամակին, որի մասին պարոն Մանուկյանը ասեց, պարոն Մանուկյան, 2005 թվականին Հայաստանի Հանրապետության բնակչության քանի տոկոսն էր տեղյակ, որ Հայաստանում գոյություն ունի մեդիա մաքս լրատվական ծառայություն, սա մեկ, ու երկրորդը, պարոն Մանուկյան, ես էդի մեջ չի տպավորվել, որտև դուք դաշնակցությունը, այդ նամակինի պատասխան, այստեղ ազգային ժողովում, ոչ մի աղմուկ առնվազն չեք բարձացրել, պարոն Մանուկյան։ Ավարտեք, պարոն Ալեքսանյան։ Հերուստաընկերությամբ, կամայական հերուստատեսությամբ հայտարարվել է, թե ոչ։ Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը, աղմուկ չենք անում, հարգելի գործընկերներ, և հարգալից լսում ենք ելույթ ունեցողների, նեստը պարսում, անցոր վախենում եք պարոն Ալեքսանյանի ելույթների ժողովրդյան, ելույթ անունում, պատգամավորա։ Արգելի վարչապետ, ես ստացել եմ ձեր նամակը, որպես երկու հարևաններ մենք պետք է աշխատենք ճանապարհներ գտնել միասին ներդաշնակ ապրելու, ահա թե ինչու առաջին օրվանից ձեզ պարզեցինք մեր ձեռքը
հաստատելու համար հարաբերություններ, բացելու սահմանը եւ երկխոսություն սկսելու երկու երկրների եւ ժողովուրդների միջեւ։ Սա տիկնայք եւ պարոնայք հատված է Ռոբերտ Քոչարյանի 2005 թվականի ապրիլի 25-ին Թուրքիայի Հանրապետության վարչապետ Էրդողանին գրված նամակից։ Խնդրում եմ, անցեք արխիվներով, բոլոր լրատվականների արխիվներով, փորձեք գտնել գոնե մի հոդված կամ հրապարակում այդ մասին, մինչև 2011 թվականի օգոստոսը, երբ Ժուլիան Ասանժի WikiLeaks կայքը հրապարակեց սա, ինչ գիտեր սրա մասին հայ հանրությունը, ու կամ ինչ էր անում այդ ժամանակ նորից խորհրդարանական խմբակցություն դաշնակցությունը, ապրիլի 25-ին Ռոբերտ Քոչյանի գրված նամակից 1 կամ 2 օր առաջ վստահաբար Թուրքիայի դրոշ վառել է, բայց ապրիլի 25-ի նամակի մասին ինչ տեղեկություն է ունեցել համագործակցելով Քոչարյանի հետ, դեմ է եղել, թե դեմ չի եղել դրան։ Մայս մարդիկ լրիվ բաց հնարավորության ամենագագատնակետով բաց երկխոսության այս գաղափարը կամ պրոցեսը, որը որ կա հենց հիմա, քննադատում են այստեղ գաղտնի լինելու համար, բայց իրենք ապրիլի 25-ին այդքան խորհրդանշական մի օր ձերք էին մեկնում Էրդողանին։ Պատկասմեք, մեր իշխանությունից ինչ-որ մեկը ասեր, մենք մեկնում ենք ձեզ մեր ձերքը, պարոն Էրդողան, ինչ կանեիք, պարոն Մինասյան։ Գեղամ Մանուկյանը գիտեմ ինչ կաներ, բայց չգիտեմ, թե ինչ կանեիք դուք անձամբ։ Այնպես որ խնդրում եմ, այս երեսպաշտությանը, ես չեմ խոսի տպավորության մասին, այլ ես հենց կանվանեմ ուղիղ իմաստով երեսպաշտություն, այս երեսպաշտությանը վերջ տվեք։ Ովքեր չեն պաշտպանել այս անօրինական վճիռներ կայացնելու, Ստեփան, ես հիմա հարց եմ տալիս։ Մենք հիմա անունները կիմանանք, մենք հիմա մի փոքր հետո անունները կիմանանք, թե ով ինչպես է քրյարկել։ Այո, քիչ է մածը։ Իմի գայլոս ձեր հարգակ դատավորների Արա Կուբայանի ու Գևորգ Նարինյանի հարց է, հլը դեր պտի ստեղ լուծվի, ես տուժվողն եմ, Գևորգ Նարինյանի ու Արա Կուբայանի երկու խարդա խանիրավ, դատավորների տուժացն է։ Ինչ խանդալու բանտա։ Լավ ժողովուրդ, թողեք վերջի ծիծաղնա, թող ուրախանան, 5 գործ ենք ուղարկելու, ձեր ցավը տանեմ, 5 գործ ունենք, դեռևս Զարուհին Աշխանից 5 գործ ունենք ուղարկելու, ինչ են անելու այդ 5 ով են կանգնելու են ասել, մերժում ենք, մի նեղվեք, արդեն համակարգի մեջ կան լիքը շատ անարդար, անիրավ, դատավորներ։ Եվ վերջապես իմ վերջին հարցը Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին։